Մեզ եւ ձեզ մեծապետիս Քրիստոս արյավի մերելոց։ Օրհնյալ է արություն Քրիստոսի։ Սիրելի հավատացյալ ժողովուրդ, այս կիրակին կոչվում է կանաչ կիրակի, որտեղ զատկից հետո երրորդ կիրակին, առաջինը զատիկ, երկրորդը կրկնազատիկ, երրորդը կանաչ կիրակի կամ աշխարհամատրան կիրակի։ Նաև այսպես է այսօրվա կիրակին կոչվում։ Եվ զատկական հարության տոնակատարության այս 40 օրերի մեջ այս կիրակին մեզ հիշեցնում է Քրիստոսի եկեղեցու ծաղկումը, ծլարձակումը եւ բարգավաճումը, ընդլայնումը, տարածումը եւ բարգավաճումը եւ կանաչումը։ Այդ դրամար աշխարհամատրան կիրակին կոչվում է նաեւ կանաչ կիրակի։ Աշխարհամատուռ ակնարկվում է այն մատուռը Երուսաղեմում, որտեղ հոգեգալստյան օրը հավաքված էին Քրիստոսի առաքյալները Հիսուսի ամբարձումից հետո։ Նրանք միասիրտ էին, միախորուրդ էին, բոլորն էլ Հիսուսին էին պաշտում եւ սպասում էին Աստվածային ծրագրերի տնօրինության իրագործման։ Եվ հանկարծակի հոգին Սուրբ Հոգի Աստված իջնում է եւ զորանում են, սկսում են քարոզել, սկսում են օտար լեզուներով ճառել, տիրոջ փառքը պատմել եւ ամբողջ աշխարհին տանում են ավետարանը, բարի լուրը, մարդկանց հոգիների փրկության, հավիտենական կյանքի բարի լուրը, Քրիստոսի հարության բարի լուրը։ Ահավասիկ այս փոքրիկ մատուռը, աշխարհամատուռը, ծլարձակվեց ու ամբողջ երկրագնդի վրա տարածվեց Քրիստոսի եկեղեցին։ Վկայությունը մենք, որ 21-րդ դարում այսօր այս պահին պաշտում ենք Հիսուսին եւ իր պատարագը կատարեցինք, ինչպես որ ինքը առաջի պատարագը արեց, հացն ու գինին օրհնելով տվեց իր առաքյալներին, ասեց. «Առեք երեք սա իմ մարմինը, սա իմ արյունն է»։ Մենք էլ իր դրած օրենքով նշխարն ու գինին դրեցինք Սուրբ Սեղանին եւ միասնաբար աղոթքով եւ Սուրբ պատարագով մեր հայրերի գրված Սուրբ աղոթներով պատարակեցինք եւ կհաղորդվենք Աստվածային երկնային Սուրբ Սեղանին։ Ուստի մենք ճուղերն ենք այն կանաչած ծառի, այն հզոր ծառի։ Գրիգոր Նարեկացու հանճարեղ, այսպես առատ բառապաշարից 3 բառ հատկապես ֆիքսվել է հիշողությանս մեջ, այս կանաչ կիրակի կանաչելու, ուրեմն այս իմաստի մեջ. Փթինազարդ շողշոպենի փողփողենեջ, ստեղծագործված բառեր են սրանք, բայց գարնանային այս փթթելը ծառերի, շողալ այս, չգիտեմ, անուշահոտությամբ ու ծաղիկների գեղեցիկ շողալը, դերևս Գրիգոր Նարեկացին իր հանճարեղ բառապաշարով, ի թիվս այլ ստեղծագործած բառերի, նաև այսպիսի բառերով է նկարագրել։ Մենք էլ Սուրբ Նոյ Նահապետ եկեղեցու, ուրեմն հարգարժան հավատացյալ ժողովուրդ եւ ուխտավորներ, մենք էլ հենց բնության գրկում ենք գտնվում կանաչ կիրակի եւ այստեղ արդեն աչքիս կանաչն է տալիս, երբ որ դռնից դեպի դուրս են նայում եւ ծաղիկների կարմիրը, ծառերի ծաղկած եւ այսպես մի տեսակ գեղեցիկ դրախտ Արարատ լեռան Շուքի եւ Տեսարանի ներքո։ Եպես որ այսօր կանաչել ենք բոլորս, ամբողջ երկրագունդն է կանաչել եւ կանաչել է մեր հոգիները, որովհետեւ մահվան սառնամանիքից, մահվան քուն մտած, մեղքով ապականված, մահվան մահացած հոգիները Քրիստոսի հարության բարի լուրով ծաղկել է, սկսել է աճել, սկսել է բարգավաճել, հույս ունենալու, հավիտենական կյանքի հույսով ապրել։ Դրա համար, սիրելի հավատացյալ ժողովուրդ, իմ խորին համոզվածությամբ Տեր Հիսուս Քրիստոսի առաքելության եւ այդ առաքելության իբրև արդյունք մեր հոգիների կանաչազարդվելն է, որբեսի մենք մահվան քնից արթնանանք, մեռելոտի մեղքերի գործերից հրաժարվենք եւ բարգավաճենք, ծլարձակենք սրբության, ճշմարտության, արդարության, բարեգործության ընթացքով ընթանանք։ Թող Աստված մեզանից յուրաքանչյուրի մեջ հաջողի այս ճշմարտությունը։
Այսօր ընթերցվում եմ մկրտության դրվագը, եթե ուշադիր եղաք Սուրբ Ավետարանը, որովհետև մկրտությամբ է բարգավաճում Քրիստոսի եկեղեցին։ Կնքում ենք մանուկներին կամ ուշացած մեծ մարդկանց, որ իբրև հայ քրիստոնյա մեր օջախներում միշտ ութորականում ենք մկրտել, մի քիչ որ ուշանում էր 40-ը չպիտի անցներ, բայց հիմա արդեն մարդիկ կան տասնյակ տարեկաններ, արդեն նույնիսկ ծերացած մարդկանց ենք հաճախ կնքում, բայց կարևորը, որ աստվածային լույսը հասնի մարդկանց հոգիներին, եւ մարդկանց հոգիները սկսեն կանաչել, ծաղկել, բարգավաճել, առաքինության պտուղ բերել, աստվածպաշտության պտուղ բերել։ Եվ նաև գործկառակելոցից ընթերցված այս հատվածների մեջ մի խոսք հատկապես ուշադրությունս գրավեց. Կեսարացի Կորնելիոս հարյուրապետը, առաքինի աղոթասեր մի մարդ, աղոթելու ժամանակ տեսնում է հրեշտակին, եւ հրեշտակը նրան ասում է. «Մարդ, ուղարկիր Հոպե քաղաք, եւ Պետրոս անունով Սիմոնին կանչիր թող գա»։ Սա հենց առաջին օրերն է, Քրիստոսի համբարձվելուց հետո այս առաջին դեպքերն են, որ գործկառակելոցը մեզ նկարագրում է։ Եվ ասում է Պետրոս անունով Սիմոնին կանչիր թող գա, ինքը խոսքեր պիտի խոսի, խոսքեր պիտի ասի ձեզ, որոնցով կփրկվես դու եւ քո ընտանիքը։ Եվ Կորնելիոս անմիջապես 4 մարդկանց ուղարկում է, որպեսզի Սիմոնին գտնեն, բերեն, որտեղ սա տեսիլքի մեջ էր տեսել։ Եվ գնում են Հոպե քաղաք, գտնում են Պետրոս առաքյալին։ Եվ խնդրելով հրավիրում են։ Սրանք էլ իբրև հրեա մարդիկ, կարծեք թե ինչ որ մի քննարկում է առաջ գալիս, որովհետև հետագայում Երուսաղեմը սկսում է քննարկումը, որ ինչպես գնացի եւ անթերպատ մարդկանց հետ եւ այլ եւ այլը, եւ Պետրոս առաքյալը բացատրում է, որ Կորնելիոսը տեսիլքը տեսել էր, տեսիլքի մեջ հրեշտակը ուղարկել էր։ Հրավիրելու Պետրոսին, որ այդ խոսքերը Կորնելիոսին ասի, եւ բացի դա ինքն էլ էր տեսիլք տեսել, որ սփրոցի մեջ ամեն տեսակի չորկոտանիներ կար, իսկ հրեշտակն ասել էր վեր կաց մորթի եւ գեր։ Եվ Պետրոսը ասել էր քավլիցի պիղզբանին բերանը չի մտել, ես պիղզ կենթանի չեմ կերել։ Եվ հրեշտակ եւ Աստված ասում է, որ այն որ Աստված սրբացրեց, դու պիղզ չես, իրավունք չունես ասելու։ Եվ մեկնաբանությամբ Պետրոս առաքյալը հասկացել էր, որ ապաշխարության ավետարանը վերաբերվում է ամբողջ աշխարհին, անկախ ազգությունից։ Ամբողջ մարդկությանը, մարդկային հոգուն։ Եվ դրա համար տեսեք Կորնելիոսին երևացած հրեշտակը, ասում է ուղարկիր Սիմոնին կանչիր բեր, նա խոսքեր պիտի ասի քեզ, որոնցով պիտի փրկվես դու եւ քո ընտանիքը։ Դա շատ հետաքրքիր է։ Փրկությունը սկսվում է Աստու խոսքի լսելուց եւ գործադրելուց։ Այնպես որ, սիրելի հավատացյալ ժողովուրդ, մաղթում եմ բոլորիս ուժ, կարողություն, որովհետեւ մենք հենց այս խոսքերն է, որ ընթերցում ենք Սուրբ Ավետարանից, այս խոսքերն է, որ քարոզում ենք Սուրբ Խորանից, եւ այս խոսքն է, որ Աստծուց տրված կարող է փրկել եւ մեր անձերը եւ մեր ընտանիքները։ Դրա համար մաղթում եմ, որ ոչ միայն մեր անձերով, այլ նաեւ մեր ընտանիքներով, մեր կյանքի ավարտին այս ժամանակավոր ընթացքի մեջ արժանանանք տիրոջ պատրաստած երկնային արքայությունը ժառանգելու և հավիտենական կյանք ստանալու։ Մեզ եւ ձեզ մեծ ավետիս Քրիստոս հարյավ իմ եռելոց։ Օրհնյալ է արժանանալու։